Մեկնեցիր Ավստրալիա, գիտեմ, որ գնացիր սովորելու նպատակով, բայց այդ սովորելու նպատակը արդարացրեց իրեն։ Անկեղծանալու եմ։ Շատ եմ ուզում, մարդը smart լինի։ Այդ հարաբերությունները չենք ունեցել ինչ տարածության վրա։ Ախրես, դու ի՞նչ ես։ Մի հատ ջան վերանից դուրս չի գալիս։ Բայց անմես այնպես ինչպես ուզում ես։ Ամեն անգամ եւ սխալվում եմ, ամեն անգամ եւ սովորում եմ։ Չկա ոչ մի սահմանափակում։ Առանց մտածելու։ Հիմարությունը դա չան եք երբեք։ Ես այն մարդկայինը նորից ոչ մի կերպ չկարողացա կորցնել, ոչ մեկի հետ չկարողացա չարանալ իմ բոլոր չարիքներին։ Այո, ման, աստված իմ։ Ջիգարը դուտեմ, լսել եք։ I'll eat your liver. Ոյենորը կգցենք, ես կռիսական։ Իսկ Հայաստանում բոլորը գրկաբաց, արդեն այնքան հասուն ենք, որ հաստատ մենակով կտեղ հասնենք, անպայման պետք չի ես հայկական ստանդարտների մեջ, ես կամ տանից քեզ տանեմ գործի, գործից բերեմ տուն, բայց ափսոս չեմ կարող գտնել սրտիդ բանալին, քեզ սիրել, քեզ շոյել, ամուր սեղմել իմ կրծքին, իմ տանջանքն ու իմ սերը պատմեմ համայն աշխարհին։